Test mi geliyor? Ողջունում ենք մեր հյուրին Արա Պապյանին, չնայած նա հյուր չի, նա ամեն օր մեր TV-ների մեջ է, մեր տների մեջ է։ Ամենայն դեպս շնորհակալ ենք այս ժամանակը մեզ տրամադրելու համար։ Եվ խոսքը տանք Արա Պապյանին ներկայացնի այսօրվա իրավիճակը, ինչ որ կատարում է Հայաստանում, բոլորս էլ գիտենք ոչ բարոք վիճակ է, եթե մեղմ ասենք, չենք ուզում ավելի կոպիտ ասենք կամ վախենալու, բայց իրավիճակը կներկայացնի եւ դրանից հետո դուք ազատ եք ձեր հարցերը տալ, միկրոֆոնը տեղադրված է։ Յուրաքանչյուր հարց, որը ձեր մտքով անցնում է, առանց վարանելու կարող եք ուղղել կամ Արա Պապյանին կամ Հայկ Մարտիրոսյանին, մեր ճանաչված դոկտոր քաղաքագիտական գիտությունների քաղաքագետ դոկտոր Հայկ Մարտիրոսյանին։ Բարի երեկո, ինձ համար պատիվ է այստեղ գտնվելը, որտեղ ես հնարավորություն կունենամ ձեզ հետ կիսվելու իմ մտածումներով, իմ մտքերով, որին ինչպես հասկացա շատերդ արդեն իսկ ծանոթ եք, որտեղ տարբեր ելույթներին հետևել եք, ինչպես նաև լսելու ձեր արձագանքը, ձեր վերաբերմունքը, ձեր մտահոգությունը եւ հարցերը։ Ես շատ կարճ կխոսեմ, ասենք մի 10 րոպեի շրջանակում կներկայացնեմ իմ այստեղ գալու նպատակը եւ որոշ վերլուծություններ, հիմնականում հարցերի եւ պատասխանների միջոցով կանդրադառնամ, որովհետեւ կարծում եմ այդպես ավելի նպատակային եւ ճիշտ է։ Մինչ այդ ուզում եմ մի հայտարարություն անել, ըստ Միացյալ Նահանգների օրենսդրության համապատասխան, ես ձեզ պիտի հարցնեմ առարկություն կա, որովհետև մեկը առարկում է, որ ուղիղ եթերով սա հեռարձակվի, որովհետև մենք ուղիղ եթերով նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների ազգային ժողովրդավարական բևեռ էջով հեռարձակում ենք, եթե առարկություններ չկա, շարունակենք, եթե առարկություն ինչ-որ մեկը կա, ոչ, չկա, այնպես որ կարող եք շարունակել և մենք անցնենք մեր գործին, պահպանելով այս երկրի բոլոր օրենքները։ Ես Լոս Անջելես եմ եկել մարտի 6-ին և կմնամ մինչև ամսի 18-ը կմեկնեմ Վաշինգտոն։ Այստեղ հիմնականում մի քանի խնդիրներ էր իմ առջև դրված։ Առաջինը նպատակ ունեմ ձեզ բոլորիդ հայությանը լինի անձնական շփումների ձևով, լինի ավելի մեծ ձևաչափով, լինի հեռուստատեսությամբ, ինչպես արդեն նշվեց, տարբեր հաղորդումների միջոցով, ներկայացնելու մեր ծրագրերը, մեր մոտեցումները, ինչպես նաև այդ շատ խեղաթյուրված պատկերացումները հստակեցնել, որտեղ մեր վերաբերյալ, այսինքն ազգային ժողովրդավարական բևեռի վերաբերյալ ահագին կեղծ մտքեր են հնչում։ Մյուսը, քանի որ ես երկար տարիներ զբաղվել եմ հայոց հողային պահանջատիրության հիմքերով, փաստաթղթեր, հետազոտություններ եւ այլն, բնականաբար նպատակներից մեկը նաեւ այդ ուղղությամբ որոշ աշխատանք տանել, նաեւ մարդկանց հետ շփվել, նաեւ այդ ուղղությամբ, այսինքն մեկը քաղաքական, մյուսը քաղաքագիտական առումով, որը մեզ խոսակցության ժամանակ կհասկանանք, որ երկուսը սերտ կապակցության մեջ են, բնականաբար նաև, քանի որ մեր ազգային ժողովրդավարական բևեռը նպատակ ունի առաջիկայում ընդլայնել իր շփումները Հայաստանում ժողովրդի հետ, սովորական ժողովրդի հետ, մարզերում բնակվող ժողովրդի հետ
իսկ մենք չունենք մեր հեռուստաալիքը, ինչպես շատ խմբեր, կուսակցություններ, որոնք այսպես մեծահարուստների եւ օլիգարխների կողմից պարզապես սեփականաշնորհված են եւ իրենց քարոզչությունն են անում, մենք պիտի այցելենք գյուղ առ գյուղ, մարզ առ մարզ, նաեւ տեղական գրասենյակներ հիմնել, հետեւաբար մենք նաեւ նախատեսում ենք այստեղ ամսի 17-ին հանգանակություն պիտի անենք եւ մանրամասների համար հանգանակության կարող եք այնտեղ սեղանի մոտ մանրամասները դրված է մոտենալ այնտեղ ես նաեւ նշեցի գրասենյակի մասին Երևանում ասեմ որ մենք այստեղ Sherman Way մայրուղու վրա գրասենյակ ունենք բացած որը պիտի հիմնական կապի հնարավորությունը ստեղծի, մշտապես ներկայություն կլինի, ես ինքս պարբերաբար կգամ եւ այդ ավելի այսպես առիթներ կլինի հանդիպելու։ Սա Լոս Անջելեսյան այսինքն մասը։ Վաշինգտոն բնականաբար այնտեղ հիմնական խնդիրս է հանդիպել իշխանության ներկայացուցիչների, ընդդիմության ներկայացուցիչների, այսինքն State Department, ինչպես նաեւ Կոնգրես եւ Սենատոր։ Մի փոքր խնդիրներ կա կապված սենատի կոնգրեսականների այս հիվանդության հետ կապված COVID-ի տարածման գրասենյակը փակ են կան խոստումներ բայց չգիտեմ կստացվի թե ոչ եթե չստացվի ես առաջիկայում եւս պայմանավորությունից հետո կգամ եւ հիմա կխոսենք նաեւ թե ինչ նպատակներ եւ ինչ տեղեկություններ պիտի իրար փոխանցենք հասկանանք մեր անելիքը որտեղ իսկապես արդեն ասվեց որ Հայաստանում լրջագույն խնդիրներ կան կապված անցյալ տարվա պատերազմում մեր չարաբաստիկ պարտության հետ եւ լրջագույն խնդիրներ կան կապված արդեն Սյունիքի եւ մյուս շրջանների հետ բնականաբար հանդիպումներ ունեմ պետքարտուղարությունում իմ նախկին գործընկերների հետ կարծեք թե դա ստացվում է գոնե մենք կկարողանանք իրենց փոխանցել մեր շատ հարցերի մտահոգությունը եւ վստահ եմ որ դա կհասնի բավականին վերևներ ապա Princeton-ի համալսարան պիտի գնամ որտեղ գիտեք Woodrow Wilson-ը եղել է այդ համալսարանի ռեկտորը եւ այնտեղ իր անձի հետ կապված որոշ ծրագրեր կան պիտի դրա մասին խոսենք որտեղ մենք նպատակ ունենք Հայաստանում Երևանում ուժեղացնել այդ մեր հետազոտական կենտրոնը Modus Vivendi կենտրոնը գուցե լսած կլինեք, մենք այդ առնով նաև հաղորդումներ ունենք եւ մեր գործընկերի հետ միասին Հովանես Քարտունյանի հետ միասին պիտի Երևանում ընդլայնենք այդ ծրագրերը գրասենյակի հետազոտական գրասենյակի հետ կապված դրա համար այսեղ Princeton-ի համալսարանը մեծ դեր ունի հետո Նյու Յորք եւ Երևան սա ընդհանուր ինչն է բուն նպատակը 200 տարի եւ ավել հարավային Կովկասում մի այնպիսի իրավիճակ էր, որ ռուսական կայսրությունը առաջ էր ընթանում դեպի հարավ, սկզբից պարսկական, հետո օսմանյան կայսրությունները նահանջում էին, Ռուսաստանը տարածքներ էր նվաճում, Իջեն Ղարաբաղ 1813 թվական Գյուլիստանի պայմանագրով անցավ Ռուսաստանին, Երևանի Նախիջևանի նահանգները 1828 թվականի Թուրքմենչայի պայմանագրով անցավ եւ այդպես շարունակ։ Այսինքն կար մի աշխարհաքաղաքական գործընթաց, որին մենք ուզենք չուզենք մաս ենք կազմում։ Այսօր տեղի ունենում մեկ այլ գործընթաց։ Ռուսական կայսրությունը այլևս այն չէ։ Եվ հստակորեն տեղի ունենում Ռուսաստանի նահանջ հարավային Կովկասից։ Քայլ առ քայլ, բայց հետևողականորեն։ Եվ նրա փոխարեն ոտատեղ անում Թուրքիան։ Մենք տեսանք Ղարաբաղի պատերազմից հետո Թուրքիան հնարավորություն ստացավ Ադամից արևմուտք Ստեփանակերտի դիմաց ստանալու դիտորդական առաքելության իրավունք, նույնպիսի իրավունք, ինչպիսին ուներ Ռուսաստանը, 60 զինծառայողով, այդքանը Ռուսաստանն ուներ, եւ նման իրավունք չստացան Մինսկի խմբի եռանախագահների անդամ երկրները Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան։ Սա խիստ մտահոգիչ է, որովհետև
ինչքան թուրքական ազդեցությունը Հարավային Կովկասում մեծանա, այնքան մեր վտանգը շատանալու է։ Մենք տեսնում ենք Նախիջևանում թուրքական բանակի զինուժի կուտակում, մենք տեսնում ենք գրեթե ամեն ամիս զորավարժություններ Հայաստանի սահմանների մոտ, նախորդը Կարսի մոտ էր ձմեռային զորավարժությունները, հիմա ևս զորավարժություններ ունեն, մենք էլ հակառակ զորավարժությունները պիտի անենք, բայց սա բնականաբար զորավարժությունը նկատնեմ բավարար չէ։ Մեզ պետք է նոր դաշնակիցներ։ Մենք երկար ենք մտորել այդ ուղղությամբ, որ երկիրն է ի վիճակի զսպել, ասենք, թուրքական առաջխաղացումը դեպի Հարավային Կովկաս։ Եվ միակ երկիրը, որը ի վիճակի է, դա Միացյալ Նահանգներն է։ Այստեղ հարցի երկրորդ կողմն է։ Ես խոսում եմ ի վիճակի ասեմ, կարող է, ունի այդ կարողությունները։ Բայց շատ կարևոր հարց է, արդյոք կուզի։ Այս սա է կարևոր հարցը։ Բնականաբար, այստեղ մենք բոլորս անելիք ունենք։ Այս գաղափարը պիտի առաջ մղել, այս գաղափարը պիտի զարգացնել, քննարկել տարբեր կոնգրեսականների եւ սենատորների հետ, պետական պաշտոնյաների հետ, եւ շեշտը պիտի դրվի շատ པարզ հանգամանքի վրա, որ սա պարզապես կողմնորոշման խնդիր չէ։ Սա մի ամբողջ պետության եւ ազգի գոյության խնդիր է։ Մենք ցեղասպանության ոգեկոչման մասին ենք խոսում, բայց ըստ էության մենք կանգնած ենք նոր ցեղասպանության շեմին։ Իսկ ցանկացած պատերազմ միաժամանակ մեր դեմ Թուրքիայի եւ Ադրբեջանի մասնակցությամբ, եթե մենք մնում ենք առանց դաշնակցի, մենք կարող ենք հերոսաբար դիմադրել, բայց արդյունքը պարզ է։ Հետևաբար մենք պիտի ամեն ինչ անենք, որպեսզի հնարավոր լինի ամենամեծ ծավալով աջակցություն ստանալ տարբեր երկրներից եւ նորից եմ կրկնում, պետք է առանցքային դերը վերապահում ենք Միացյալ Նահանգներին։ Ինչու, ասացի, առաջինը միակ երկիրն է, որ այդ կարողականությունն ունի, դե գոչվի power projection հասկացություն, այսինքն երբ որ երկիրը միավոր ժամանակահատվածում ի վիճակի է միավոր զորատեսակ ինչ որ մեծ տարածության վրա տեղափոխել։ Որևէ երկիր չի կարող։ Իսկ դա պիտի հաշվի առնենք, որովհետև տարածաշրջանից դուրս են բոլոր խաղացողները, բացի Ռուսաստան, Թուրքիա եւ Իրան։ Ստացվել է իրավիճակ, որ այս երեքն էլ չեն կարող հանդես գալ մեր անվտանգության երաշխավորները, իսկ անվտանգությունը լրջագույն հարց է։ Որտեղ մարդ կարող է աղքատության մեջ ապրել տարիներ, այն հուսով որ մի օր վիճակը կբարելավվի, բայց վտանգի մեջ չի կարող, որտեղ հայտնի չէ այդ վտանգը ինչով կարող է ավարտվել։ Ամերիկայությունը այդտեղ նորից եմ կրկնում դեր ունի։ Իհարկե գաղափարը դեռևս այսպես լայն տարածում չունի, սա սկիզբն է, եւ առաջիկա հանդիպումները Վաշինգտոնում ցույց կտան, թե ինչպիսի արձագանք կարող է ստանալ, բայց մենք հետևողական ենք լինելու այս հարցում։ Շատ հիմնավոր պատճառներ ունենք, որ կարող է զարգացումը դրական լինի։ Կա այսօր ամերիկա-թուրքական հարաբերությունների էական լարվածություն, Ամերիկայի կողմից փորձ ավելի շատ ներգրավվելու Հարավային Կովկասի գործունեությանը, այդ թվում վերականգնելու Մինսկի խմբի եռանախագահության գործունեությունը։ Հիշեցնեմ, որ Մինսկի խմբի եռանախագահությունը դա այն հիմնական ձևաչափն էր, որի շրջանակում Արցախի հարցներ քննարկվում։ Իսկ Արցախի հարցը միայնակ ու մեկուսի հարց չէ։ Այսինքն չվերջացավ այդ հրադադարով չարավաստիկ, չարագույն հրադադարով, այլ ստեղծվեց մի նոր իրավիճակ, որը մեզ համար լուրջ խնդիրներ ունի իր մեջ պարունակող։ Դրա համար Միացյալ Նահանգների հետ հարաբերությունները այսօր մեզ համար կենսական են։ Մենք նաև այստեղ առաջիկայում մարտի 16-ին հուսամ նաև ձեր մասնակցությամբ մի հանրահավաք պիտի անենք, դա Մոսկվայի 1921 թվականի ռուս-թուրքական պայմանագրի 100-ամյա տարելիցին նվիրված հանրահավաքն է եւ պիտի աշխարհին ցույց տանք, որ այդ պայմանագիրը, որով Հայաստանի Հանրապետությունը մասնատվեց 100 տարի առաջ,
Թուրքիայի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջեւ մեզ համար ընդունելի չէ։ Սա շատ կարեւոր է, այսինքն կամարտահայտությունը ժողովրդի շատ կարեւոր հանգամանք է։ Դա պիտի միաժամանակ նաեւ Երևանում արվի, դա նախատեսված է, թեև լուրեր կան, որ հիմա Նիկոլ Փաշինյանը կարծեք թե ամսի 15-ին սահմանափակումներ է մտցնելու եւ արգելելու է տարբեր հավաքները։ Բաղ, այսինքն տեսնենք հիմա եթե ինչպիսի սահմանափակում կլինի, թույլ կտամ թե ոչ եւ այլն, բայց ամեն դեպքում ես վստահ եմ Երևանում էլ ինչ որ բաներ կլինեն, մենք էլ պիտի անենք։ Ինչա է կարեւոր այս Մոսկվայի պայմանագրին անդրադառնալը, մենք երևի առիթ կունենանք հարցու պատասխանի միջոցով դրանց անդրադառնալու։ Ես իմ հարցազրույցներից մեկի ժամանակ այս երկու օրը իմ միտքը էի ասել, միտքը առանձնացել եւ դրել էին, հետաքրքիր էր ստացվել։ Ես ասացի հետեւյալը. ապրիլի 24-ը դա մեր ժողովրդի ցեղասպանության օրն է։ Մարտի 16-ը մեր հայրենիքի մասնատման օրը։ Սա իրականություն է։ Մենք չենք գնահատում են ողբերգական եւ բացասական հետևանքները, որը Մոսկվայի պայմանագրից եկել է եւ հասել մեր օրերը, հետո Կարսի պայմանագրում դա ամրագրվել է։ Հետևաբար նաեւ այդ հարցը կարեւոր է։ Ես կոչ եմ անում ձեզ մարտի 16-ին Գլենդելի քաղաքապետարանի մոտ գալ, ժամը 6:30 երեկոյան, որտեղ էլի մենք մի քանի խոսք ասենք, ելույթ կունենանք, բայց ինքնին, այսինքն ներկայությունը կարևոր է։ Կարևորը միայն խոսքերը չի որ կասվեն, այդ խոսքերը մենք այստեղ էլ կասենք։ Կարևորը նաև պատկերներն է, որ մարդիկ պիտի տեսնեն, որ հայ ժողովուրդը ինչպիսի թվով է դեմ հանդես գալիս իր հայրենիքի մասնատմանը։ Ինչու այդ հարցերը կարևոր են։ Մարդիկ կարող են լինել ասեն, դե հիմա ինչ եղել է, ինչպես կան ասենք, ապրենք հաշտ ու խաղաղ, մենք էլ հաշտությամբ եւ խաղաղության կողմնակից ենք։ Չկա ստապ մտածող մարդ, որ պատերազմի կամ անհաշտության կողմ լինի, բայց կան իրողություններ։ Իրողություններն այն են, որ մեր տարածաշրջանում միայն հզոր եւ ուժեղ պետությունները կարող են գոյատևել։ Խեղճերին մեզ մոտ չեն ներում։ Մենք Եվրոպայի կենտրոնում չենք, մենք մեծ միջին արևելքի մաս ենք կազմում, ամենախոցելի դիրքերից մեկը։ Երկու հստակ թշնամի պետություն մեզ սահմանակից են եւ երկու անհասկանալի անհստակ կարգավիճակով հարևաններ։ Հետևաբար շատ կարեւոր է, որ մենք կարողանանք մի կարգավիճակ կա ձեռք բերենք, դա կոչվում է Major Non-NATO Ally of the United States, Ամերիկայի Միացյալ Նահանգների ՆԱՏՕ-ի ոչ անդամ մեծ կամ հիմնական դաշնակից։ Նման կարգավիճակ 18 երկիր արդեն ունի աշխարհում։ Մասնարարպես Թունիսը, Բահրեյնը, Ավստրալիան, Նոր Զելանդիան, Բրազիլիան, Արգենտինան, Հարավային Կորեան, Իսրայելը, Թայվանը, Թայլանդը։ Սա մի կարգավիճակ է, որով Միացյալ Նահանգները ստանձնում են որոշակի պարտականություններ զենքի մատակարարման եւ անվտանգության առումով, այսինքն առանց մինչև իսկ ռազմական ներկայության նման կարգավիճակը շատ երկրների համար ապահովություն է բերում։ Կա երկրներ, որտեղ նաեւ ռազմական ներկայություն կա, բայց մեծ մասամբ նման ներկայություն չկա։ Եվ սա լավ է այն առումով, որ դու չես անդամակցում որպես պետություն որևէ կառույցի, այլ պարզապես երկկողմ հիման վրա եւ այդ կարգավիճակը սենատում է քննարկվում եւ որպես օրենքի ուժով տրվում։ Ես կարծում եմ, որ ունենք մենք բավականին ներուժ հայկական լոբիստական կազմակերպությունը եւ հայկական համայնքները Միացյալ Նահանգներում, ինչպես նաեւ Ամերիկայի շահերը բավականին այսօր համընկնում է Հայաստանի շահերի հետ, գոնե փորձ անելու նման կարգավիճակ ստանալու, որտեղ նորից եմ կրկնում, դա էապես Հայաստանի անվտանգության հարցը կբարելավի։ Մենք անկախ ենք արդեն 3 տասնամյակ
վստահեցնում եմ ձեզ, անվտանգությունը երբեք այդքան խոցելի չի եղել, քան հիմա։ Այսօր ակնհայտորեն ռուս-թուրքական մերձեցումը մի նոր մակարդակի է հասել, ամեն օր մենք լսում ենք ինչ-որ ատոմականների, նոր բլոկների շինարարության մասին, նոր ճանապարհների եւ այլն եւ այլն։ $100 միլիարդ ապրանքաշրջանառություն պիտի լինի Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև 2023 թվականին Լոզանի պայմանագրի 100-ամյակին։ Դա հստակ թիվ է, արդեն իրենք ունեն 40-50 միլիարդ դոլարի ապրանքաշրջանառություն եւ այլն։ Հեսա ես ինչ եմ լսում, սա ի պատասխան նրան, որ ասենք մարդիկ ասում են պետք է Մոսկվային համոզել, պետք է բացատրել, շատ բան է պետք, բայց կա շատ պարզ է այսօր։ Կրեմլի շահը բխում է նրանից, որ Թուրքիան թիվ 1, ինչպես իրանք ձևակերպեցին, ռազմավարական գործընկերն է իրենց։ Դա բառացիորեն 2 օր առաջ մեկ անգամ եւս Պուտինը շեշտեց։ Եվ երբ որ Թուրքիան Ռուսաստանի ռազմավարական գործընկերն է դառնում ընդդեմ արևմուտքի, ակնհայտ է, որ մենք չենք կարող ավելի կարևոր լինել, քան ասենք, որից եմ կրկնում, Թուրքիան եւ Ադրբեջանը միասին վերցրած։ Հետևաբար մեր քայլերը դարձված են ոչ թե այդ հանգամանքից, որ ինչ որ բազմաթիվ այլ ընտրանքներից կամ բազմաթիվ ճանապարհներից խնդիրը լուծելու ընտրել ենք այդ մեկը, որովհետեւ քննարկենք դա ճիշտ է կամ սխալ, մենք ընտրել ենք, որտեղ դա միակն է, պարզապես չկա այլ ճանապարհ։ Այսինքն եւ այստեղ պիտի ջանքերը դրան կենտրոնացնենք։ Մի երկու խոսք իմ մյուս գործունեության մասին, որը սերտորեն առնչվում է սրա, հենց modus vivendi։ Ինչու եմ ես զբաղվում, որովհետև ես հայ-ամերիկյան հարաբերություններով երկար եմ զբաղվել եւ հենց սա է, որ հիմք է տալիս լավատեսնել, որ այդ հարաբերությունները կարող է հզորանալ նորից։ 100 տարի առաջ, շուտով 101 կլինի, 1920 թվականի ապրիլի 23-ին Միացյալ Նահանգները ճանաչեցին Հայաստանի Հանրապետությունը, հաստատեցին դիվանագիտական հարաբերություններ եւ կատարվեց դեսպանների փոխանակում։ Սա բացառիկ բան է, որտեղ այդ ժամանակ հատուկ երկրներ նման պատվի արժանացան, օրինակ մեր հարևանները Վրաստանն ու Ադրբեջանը այդպես էլ չճանաչվեցին Միացյալ Նահանգների կողմից այդ ժամանակ։ Մենք դա ստացել էինք եւ Հայաստանի դեսպանատունը Վաշինգտոնում գործել է մինչև 1933 թվականը։ Մինչև այդ թվականը Ամերիկան շարունակում էր ճանաչել Հայաստանի Հանրապետության անկախությունը։ Երբ առիթ կունենաք լինել Վաշինգտոն DC-ում, գնացեք ներկայիս Գաբոնի դեսպանատուն, դա Հայաստանի առաջին հանրապետության դեսպանատունն է։ Այդտեղ է ներկայացված եւ Գարեգին Պաստրմաչյանը մեր առաջին դեսպանն է։ Լավ է, որ ներկայիս Հայաստանի դեսպանատան մոտ նաև նրա այսպես խորհրդանշական արձանը վերջերս բացվեց, բայց ես կարծում եմ, որ մենք բավարար ձևով ամերիկացիներին ցույց չենք տալիս այդ մեր 100-ամյա պաշտոնական պետական հարաբերությունները։ Մեր հարաբերությունները շատ երկար են Միացյալ Նահանգների հետ, 1600-ականների սկզբից խոսքը դրա մասին չէ, ես խոսում եմ միջպետական հարաբերությունների, որ ոչ թե հայ համայնք, այլ պետությունը պետության հետ։ Եվ Միացյալ Նահանգները բազմաթիվ պարտավորություններ ունեն Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Ոչ միայն Միացյալ Նահանգները, մասնավորապես Բրիտանիան, Իտալիան, Ճապոնիան եւ Ֆրանսիան։ Այս 4-ը ստորագրել են մի փաստաթուղթ, որով որոշվել է Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանը։ Եվ կարծում ենք, որ այս սխալ էր եւ նշել են ժամանակին էլ ցավոք սրտի անտեսվեց, որ Արցախի հարցը պետք է լուծեր այդ փաստաթղթի ազգերի լիգայի 20 թվականի փետրվարի 24-ի զեկույց առաջարկների մանվրա դա չարվեց։ Դա եւս պիտի շրջանառության մեջ տրվի։ Մենք մեր կենտրոնում փորձում ենք ինչ-որ բաներ անել, այդտեղ տեսնում եք տարբեր գրքեր, օրացույցներ, որ modus vivendi կենտրոնն է տպել, որպեսզի այս հարցերը շոշափվի։ Անցյալ տարի լրացավ Ուդրո Վիլսոնի իրավարար վճռի 100-ամյակը։ Այսինքն գիտեք դա այն վճիռն է, որով որոշվեց Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանը եւ Հայաստանի Հանրապետությանը փոխանցվեց
նախկին Օսմանյան կայսրության Վանի, Բիթլիսի, Էրզրումի եւ Տրապիզոնի նահանգները։ Իլերումն Արևելի Հայաստանի արդեն գոյություն ունեցող Կարսի մարզի, Երևանի մարզի, Արցախի, Ջավախքի եւ այլն։ Մենք որոշեցինք քարտեզների ձևով, իսկ քարտեզները դա ոչ թե Հայաստանի Հանրապետության կողմից տված քարտեզներ են կամ ներկայումս նկարած եւ գծած, այլ այդ ժամանակ ամերիկյան պաշտոնական ատլասներում, բրիտանական ատլասներում, գերմանական ատլասներում տպված աշխարհի քաղաքական քարտեզները, որի մեջ Հայաստանի սահմանը ներկայացված է ճիշտ սահմանը, այսինքն ոչ թե սովետա թուրքական, այլ Հայաստանի Հանրապետության սահմանը, Վիլսենյան սահմանը, ինչպես նաև Արցախի ներգրավմամբ։ Այդ մենք այդ օրացույցը դրա համար տպեցինք, որպեսզի այդ գաղափարը մեկ անգամ եւս շրջանառվի, որտեղ ցավոք սրտի նոյեմբեր 22-ը անցյալ տարի դա պատերազմից անմիջապես հետո էր, այնպիսի տրամադրություններ բնականաբար որևէ դրան անդրադարձ չէր լինի, ինչպես նաև մեր իշխանությունները այսօր քայլեր չեն ձեռնարկում այդ առումով։ Մենք փորձ արեցինք Երևանում մի նշան երախտագիտության Ուդրո Վիլսոնին իր արձանը կանգնեցնելու Երևանում, Հայաստանի իշխանությունները պարզապես տարածք չտրամադրեցին, թեև արձանի ծախսը բյուջեի վրա չէր լինելու, այլ հանգանակությամբ պիտի լիներ։ Եվ սա պարզապես ինչ-որ օտար երկրի նախագահի նկատմամբ հարգանքի տուրք չէր։ Մեր հիմնական հիմնավորումը այն էր, որ Ուիլսոնի օրոք իր իսկ աջակցությամբ ինքը երկու անգամ պաշտոնապես ուղերձով դիմել է ամերիկյան ժողովրդին եւ կոնգրեսին, նաեւ սենատին, գիտեք, Near East Relief ստեղծվեց այդ կազմակերպությունը, որը միջին արևելքում 100-ից ավել որբանոցներ ուներ եւ փրկեց 132,000 որբ։ 100,000-ից ավելը հայեր էին։ Ցավոք սրտի մենք դա մոռացանք եւ մենք դա ուրացանք, մենք ուզում էինք, որ դա հիշատակվի։ Առավել նրա իրավարար վճիռը։ Սա կարևոր է հայ-ամերիկյան հարաբերությունների համար այդ պատմական հենքը, երախտագիտությունը կարևոր է։ Ես վստահ եմ, որ ցանկացած ժողովուրդ եւ պետություն, երբ որ զգում է գնահատված իր արարքը, ցանկությունն մեկ անգամ եւս անել։ Իսկ հիմա դրա ժամանակն է, որտեվ մենք դրա կարիքն ավելի շատ ունենք, քան Միացյալ Նահանգները։ Ինձ Երևանում ասում են, դե իրանց ինչին է պետք, ասում եմ, իրանց պետք չի, դա մեզ է պետք։ Մեզ է պետք։ 700,000 այսօր հայկա որ փրկվել է Ուիլսոնի աջակցությամբ։ Կա արդյոք աշխարհում մի հոգի, որը ոչ թե 700,000 հայ է փրկել, 700 հայ է փրկել, չկա։ Այդ մարդը մենք հսկայական քանակությամբ գրքեր ունենք, պատմություններ կան, ովքեր որ Լիբանանից են եւ Սիրիայից են, գիտեն, որ դպրոցների մեծ մասը դրանք նախկին որբանոցներ են, բայց միշտ չի ասում, թե որբանոցները ով ստեղծեց, ում փողերով էր։ Մեծ մասամբ դրանք ամերիկյան որբանոցներ էին։ 89 որբանոց միայն Հայաստանի Հանրապետության տարածքում կար։ Եթե այստեղ գյումրեցիներ կան, իրենք գիտեն, որ աշխարհի ամենամեծ որբանոցը Գյումրիում էր, Գազաչի պոստում, 25,000 երեխա փրկվել այդտեղ։ Այսինքն ինչի եմ այս մասին նշում, որտեղ սրանք բաներ են, որոնք իրողություններ են, փաստեր են, որոնք վստահաբար ամերիկյան ժողովրդի եւ իշխանության վրա ազդելու են եւ մեր վրա են ազդելու։ Սրանք այս ամբողջը պիտի մեջտեղ բերենք, որ լուծելով անցյալի հիման, անցյալի հիշատակման հիման վրա ներկայիս հարցերը։ Առայժմ այսքանով, այսպես ասած, իմ մուտքի խոսքը վերջացնենք, ես սիրով կպատասխանեմ ձեր ցանկացած հարցի, հանգիստ ինչ հարց ուզում եք, մի մտածեք հարմար է թե անհարմար է, կարևորը հարցն է։ Վստահեցնում եմ ձեզ, հնչեցեք հարցերը եւ ինչքան կարողանամ ազնվորեն կպատասխանեմ եւ նաեւ իմ գործընկերը Հայկ Մարտիրոսյանն էլ կօգնի որոշ հարցերի պատասխանում։ Համեցեք։